Սրա մասին խոսեցիք ոչ բանալիային են վարքերի դեմ պայքարի շրջանակում, սակայն ամենասկզբում ինքնասպանությունների մասին չխոսեցիք։ Ինչու՞ արդյոք փորձում եք այդ ինքնասպանությունների հանգամանքը թաքցնել, որովհետև դրանք են այդ նույն ոչ բանալիային վարքի երևի ամենասկզբում օրինակներն են, ամենասկզբում դեռ ասում խոսում։ Եվ հետո երբ ասացիք Ներողություն, դուք մինչև վերջ դահլիճում եղել եք, չէ՞։ Այո, ամենասկզբում դեռ ասում խոսում, դուք ինքնասպանությունների մասին ոչ մի բան չասացիք։ Երկրորդը, որ ասացիք, թե աշխատակիցներին ազատել եք, ում քաղաքացիություն չունեն, 24 թվականին դուք Ազգային ժողովում ընդհանուր պետական կառավարման համակարգի մասին եք բանում, ինչպես որ ընթացավ, չի գնացել, և խնդրեմ ռազմամթերքի ձեռքբերման Ո՞ր լրատվականն է։ Անցած տարի մամուլում, իսրայելական մամուլում տեղեկություն հրապարակվեց, տարածվեց, որ կործանիչներ են պատրաստվում ձեռք բերել ավելի 1 միլիարդ դոլարի խոշոր գնում, սակայն Դուբայում իրենց միջոցառման ընթացքում պատահարից հետո հրաժարվեց կառավարությունը, արդյոք այդ գործարքը ի վերջո կայացավ, որովհետև Երևանը սա չմեկնաբանեց որևէ կերպ, կամ եթե չկայացավ, գուցե ավելի կշարունակի։ Կներեք, հիմա ես պիտի իսրայելական մամուլի ապատեղեկատվությունը կամ X երկրի ապատեղեկատվությունը փորձեմ հերքել, ասում եք, պաշտպանության նախարարությունը պարզաբանմամբ հանդես չէ, որովհետև պարզաբանելու բան չի, նման բան չկա։ Դե ինչին անդրադառնանք, ամեն ապատեղեկատվության երբ որ անդրադառնանք, դա կդառնա մենք մտանք իրենց օրակարգի մեջ։ Չունենք նման գործարք, չենք ունեցել նման գործարք։ Ինչ վերաբերում է, լավ ա որ դուք, ես պատահական չհարցրեցի, լավ ա որ դահլիճում եք եղել, ես Ժողովուրդ օրաթերթի հարցմանն ի պատասխան պատասխանեցի, այդ թվում նաև հրապարակեցի կոնկրետ թվեր։ Հարգելիս, ես խուսափել եմ հարցի պատասխանից։ Հիմա քննչական կոմիտեն նախնական չգիտեմ ինչ գնահատական է տվել։ Այս պահին ես գիտեմ, որ պրոցեսը ինքնասպանության մասին է։ Սպանություն, այսինքն երբ մարդը մարդուն սպանում է, ես նույնիսկ դրա մասին խոսեցի։ Ի ուրախություն մեզ տեղի չի ունեցել։ Կարծում եմ դուք էլ եք դրանից ուրախանում։ Այո, ցավոք ունեցել են երկու ինքնասպանության դեպք, որի մասին ես նշել եմ։ Ես եւս մի անգամ ուզում եմ նշել, 2025 թվականին ծառայության բերումով ունեցել ենք 6 մահվան դեպք, որից մեկը կայծակնահարություն, մեկը հոսանքահարման դեպք, երկուսը ինքնասպանության կամ ինքնասպանության հասցման։ Իսկ ես դա փորձում եմ ինձ ապահովագրել, որ չասեք, բա գիտեք, այն օրը դուք ասիք ինքնասպանություն է, բայց հասցրել էին։ Եվ երկուսը առողջական խնդիրներ։ Այսքանը, շնորհակալ եմ։ Ներողություն, ասեմ, որ դրանք ծառայության հետ կապված հանգամանքներ, դեպքերի մասին։ Եվ եթե մենք հարցնենք, այդ վիճակագրությունը պատրաստ ես չենք ունենա այս ասելիս ընթացքում, այսինքն հարցերի մասին պնդում է առնվազն հիմնավոր։ Շնորհակալություն, հաջորդ հարց։